Լուրջ չի, չես կարող դու արևմուտքի օգնությամբ խոսել վերադարձ Արցախի մասին, որովհետև արևմուտքը այն շահառուներից մեկն էր, որ շահագրգռված էր այս իրավիճակով, շահագրգռված էր Արցախը այսպես մատուցարանի վրա Ադրբեջանին հանձնելով, որ իշխանության ներսում կան խմորումներ եւ իշխանության ներսում միանշանակ չեն վերաբերվում Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններին։ Այսինքն ինչ է ստացվում, որ քո փոխարեն ընդունում են որոշումներ, որ դու ուղղակի ստորագրում ես։ Հետևաբար այդտեղ սառեցման իմաստը դառնում է անիմաստ։ Մենք միջայլոց նաև համաշխարհային պատմության մեջ սա կմտնի եզակի դեպք, երբ սահմանազատում եւ սահմանագծում է արվում, բայց մի կողմն է միայն սահմանները գծում եւ զատում, մյուս կողմը ոչ մի տարածք չի տալիս։ Մեծ վտանգ կա, որ Հայաստանը վերածվի սպիտակ ագրավի տարածաշրջանը։